Շաբաթներ շարունակ շանթ հեռուստաընկերության եթերում է իրար դեմ հեռուստասերիալը, որի գլխավոր հերոսները Հրանտ Հովսեփյանը, Մերի Քոչարյանը, Դալիթան, Բորիս Մելքոնյանը հասցրել են գրավել շատ հեռուստադիտողների սրտեր։ 13KTM Life-ը ներկա է եղել նկարահանումներից մեկին և ներկայացնում է լուսանկարները և դերասանների հետ հարցազրույցները։ Հեռուստանախագծի սցենարիստը Անի Մաղաքյանն է, իսկ ռեժիսորը Ռաֆայել Հովանիսյանը։ Հատուկ դասարան հեռուստասերիալից հայտնի դարձած դերասաններ Հրանտ Հովսեփյանը և Մերի Քոչարյանը իրար դեմ հեռուստասերիալում մարմնավորում են սիրահար զույգի, որոնք դեռևս չեն գտել հաշտության եզրեր։ Հրանտը նշում է, որ նկարահանումները սկսվում են վաղ առավոտյան և հենց նկարահանման հրապարակում են պատրաստվում տեսարաններին։ Սոսի գույները շատ են, հետաքրքիր դրվագներ, երկխոսություններ, տեսարաններ կան, ես կարողանում եմ աշխատել, նշեց դերասանը։ Հրանտը հավելեց, որ ըստ արձագանքների կարելի է ենթադրել, որ Մերի Քոչարյանի հետ հեռուստատեսային զույգը հասցրել է սիրվել։ Մերիի հետ աշխատել ենք հատուկ դասարան հեռուստասերիալում, բայց մեր տեսարանները, երկխոսությունները շատ քիչ էին, իսկ այստեղ գրեթե բոլոր տեսարաններում մենք միասին ենք, և դատելով հեռուստադիտողների օգտատերերի արձագանքից, կարծում եմ, որ մարմնավորած կերպարները, տեսարանները և երկխոսությունները սիրվել են, նշեց դերասանը։ Այս հեռուստասերիալում Մերի Քոչարյանը մարմնավորում է Կամիլային, որը հանրակացարան է եկել հատուկ առաքելությամբ և աշխատում է որպես լրագրող։ Դերասանուհին այս կերպարի համար դիմել է արտաքին փոփոխությունների և այլ կերպ ներկայացել հեռուստադիտողին։ Այս նախագծում նաև գլխավոր հերոսների դերում են հատուկ դասարանից դերասաններ Բորիս Մելքոնյանը և Դալիթան, որոնք ևս մարմնավորում են սիրահար զույգի։ Դալիթան այս նախագծում մարմնավորում է Լիլիթին, երասկոտ և ամբիցիոզ աղջկա, որը մարզից փախել եկել է Երևան դերասանուհի դառնալու երազանքով։ Բորիս Մելքոնյանը, խոսելով իր և Դալիթայի հեռուստատեսային զույգի մասին, նշեց, որ երկխոսությունները և տեսարանները հետաքրքիր են, իսկ իր սիրելի տեսարանը նկարահանվել է տանիքում։ Իրականում նախորդ կերպարի հետ կան նմանություններ, և ամենաառանցքային գիծը դա Մուննաթն է, քանի որ հատուկ դասարանում և այս նախագծում կերպարները Մուննաթ են, բայց գնալով փորձում ենք այլ գույներ տալ և օգնում է երաժիշտ մարմնավորելու հանգամանքը, նշեց Բորիսը։ Այս նախագծում գլխավոր հերոսուհու կերպարում է նաև դերասանուհի Տիրուկ Հակոբյանը, որը նախկինում մարմնավորել է տարբեր կերպարներ։ Դերասանուհին այս նախագծում մարմնավորում է ուսանողուհու, թեպետ իրական կյանքում վաղուց ավարտել է համալսարանը և ունի մի տարեկան դուստր։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք դիտում եք իրար դեմ հեռուստասերիալը և ում կերպարն եք ամենաշատը սիրում, գրեք մեկնաբանություն։ Thank you.